Մենք գտնվում ենք հանգստյան գոտիում Վայրում։ Եւ այստեղ all inclusive է, եւ ծննդի խորհրդատուներով քննարկում են ինչպես անեն մարդիկ, որ գան այստեղ եւ չգիրանան։ Սոնյա, դե պատմ։ Շատ պարզ։ Շատերը որտեվ all inclusive գալիս հանգստանում էին, ասում էին, որ քաշ ենք ավելացնում։ Ես հիմա հասկանում եմ ինչի կարելի է քաշ ավելացնել, որտեվ գայթակղությունը մեծ է։ Շատ Բայց եթե տեսականին դու շատ է։ փոխել ես քո մտածելակերպը սննդակարգի վերաբերյալ, փոխել ես քո սննդային վարքն ու սովորությունները, ես ձեզ 100% գարանտիա եմ տալի, դուք չեք քաշ ավելացնելու, մի Այո։ բան էլ պակաս Նիհարել քաշով եք։ գալու եք, որովհետև այստեղ կա նաև լավ ուտելիք և ճիշտ ընտրության դեպքում քայլում ես, շարժվում ես, էներգիա Լողում ծախսում ես, այո։ մտնում ես ջրի մեջ, էներգիա շատ ես ծախսում ու եթե այդ էներգիան պլյուսով չլրացնես ճաշի, ընթրիքի և նախաճաշի ժամանակ և արանքներում, ուրեմն հնարավոր է գնալ հանգիստի և նիհարած, զագարուն Այո։ ունեց, հանգստացած ու ուրախ վերադառնալ տուն ու Դա շարունակել փաստ է։ առողջ ապրելակերպ։ Դե համար մեզ հետ Вот здесь եկեք всё, вот սովորեք, здесь. փոխեք ձեր սովորությունները։ Միացեք սննդի դասերին և եղեք միշտ կապի մեջ ձեր խորհրդատուի հետ, որովհետև մեր վրա ազդում է այն մարդկանց սննդային պահվածքը, որը մեզ շրջապատում Ովքեր է։ մեզ շրջապատում են։ Դա ընտրեք ձեր շրջապատը։